Բարև բարեկամներ, Երկիր մեդիայի եթերում ազգային օրակարգն է։ Այսօրվա ամենակննարկված թեման մամուլում եւ իհարկե սոցցանցերում մեր հասարակության մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության հայտարարություններ այն մասին, որ կոչ էին անում իրենց քաղաքացիներին չմեկնել Հայաստանի Հանրապետության մարզեր եւ Արցախ։ Նաև հայտարարությամբ հանդես եկավ Հայաստանի Հանրապետությունում Լեհաստանի դեսպանատունը նույն կոչով եւ զգուշացնող ուղերձով։ Բացի այդ, այսօր սպասվող բանակցություններին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սահմանի հետ կապված չէր ներկայացել ադրբեջանական կողմը։ Պատահականություն են այս ամենը եւ առհասարակ ինչ կապ կան տարածաշրջանային աշխարհաքաղաքական զարգացումների եւ մեր ներքաղաքական խնդիրների, մեր սահմանների հետ կապված։ Սրանք կարևոր հարցեր են, մենք պիտի հասկանանք, որ աշխարհաքաղաքական որևէ զարգացում, որևէ հայտարարություն, որևէ բան պատահական տեղի չի ունենում։ Եվ մեզ համար շարունակում է առաջնային խնդիր մնալ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի, սուվերեն սահմանի պաշտպանությունը։ Այս եւ այլ հարցերի շուրջ եւ հատկապես հայ-ամերիկյան հարաբերությունների շուրջ այսօր կխոսենք մեր հյուրերի հետ։ Իմ զրուցակիցներն են քաղաքագետ Սուրեն Սարգսյանը եւ Գևորգ Ղուկասյանը, Հայեղափոխական դաշնակցության Հայդատի գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու։ Ողջույն պարոններ, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես պարոն Սարգսյան, այսօրվա հայտարարությանը կուզենայի անդրադառնալ, իսկապես սոցցանցերում արագ տարածվեց, մամուլում արագ տարածվեց եւ բնականաբար քաղաքացիների մոտ կա մտահոգություն, մանավանդ բոլորը հաշվի են առնում այն հանգամանքը, որ 44 օրյա պատերազմից առաջ ԱՄՆ-ի դեսպանատունը նման հայտարարությամբ հանդես եկել էր։ Ճիշտ եք նկատում, 44 օրյա պատերազմից ընդամենը 2 օր առաջ Միացյալ Նահանգների դեսպանությունը նմանատիպ հայտարարությամբ հանդես եկավ եւ կոչ արեց իր քաղաքացիներին չայցելել Արցախ, եւ սա բնականաբար մեր ուրեմն քաղաքացիների մոտ անհանգստություն առաջացրեց, հետո տեղի ունեցավ արդեն այն ինչ տեղի ունեցավ եւ արդյունքում բնական է, որ նման հայտարարություններից հետո մեր քաղաքացիների մոտ նորից այսպես ասենք դեժավյու է տեղի ունենում եւ բնականաբար նորից անհանգստություն է առաջ գալիս։ Իրավիճակները իրականում մի փոքր տարբեր էին ապրիլ 44 օրյա պատերազմից առաջ եւ հիմա գիտեք, որ նախ խոսքը գնում է Սյունիքի մասին, խոսքը գնում է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի մասին, արդեն Արցախի մասին չի գնում խոսքը, սա առաջին բնականաբար։ Չնայած լուրեր տարածվել են վերջին օրերին, որ Արցախում նույնպես որոշակի տեղերում առաջ է եկել Թշնամին։ Այո, բայց այստեղ մի քանի նաեւ կարեւոր առանձնահատկություն կա, նախ զորավարժություններ չկան թուրք-ադրբեջանական հենց ավալի որոբոր կային այն ժամանակ, սա առաջին առանձնահատկությունն է։ Երկրորդ առանձնահատկությունն այն է, որ շփման գծի ամբողջ երկայնքով կամ սահմանի ամբողջ երկայնքով այն ժամանակ շարված էին ադրբեջանական զորքեր, իսկ հիմա նման շարվածք առնվազն տեղեկություններ չկան, որ կա, եւ երրորդը, որ այս հայտարարությունը տեղի ունեցավ մեր պաշտպանության նախարարության հայտարարությունից հետո, եւ ըստ էության պաշտպանության նախարարությունը ինչ է ասում, ասում է, որ եթե չհեռանանք, մենք ռազմական գործողություններ ստիպված պետք է իրականացնենք մեր տարածքից։ Այսինքն հնարավոր է կապված է ավելի շատ մեր հայտարարության հետ, քան ինչ որ կապված փոխկապակցված է, բնականաբար փոխկապակցված է, բայց վստահ եմ ամերիկյան հատուկ ծառայությունները շատ լավ գիտեն, թե ինչ զորքի տեղաշարժ կա, չկա, Ադրբեջանը ինչ է նախապատրաստում, ինչ չի նախապատրաստում, Թուրքիան որքանով է ներգրավված եւ այլն։ Այս ամենը բնականաբար հաշվի է առնվում նման հայտարարությունների եւ զգուշացումների համար Միացյալ Նահանգների քաղաքացիների համար։ Եվ նորից գանք են նրան, որ այո, մեր քաղաքացիները շատ լավ հիշում են, որ 44 օրյա պատերազմից 2 օր առաջ հենց այսպիսի հայտարարություն ամերիկացիները տարածեցին։ Իսկ տեսականորեն հնարավոր է, որ այսպես ասած այդ զորավարժություններից զգուշանա նաև ԱՄՆ-ն, մտածելով, որ սրանք կարող են դառնալ նոր էսկալացիա կամ ինչ-որ կազմակերպված նոր պատերազմ։ Բնականաբար Միացյալ Նահանգների մոտ անհանգստությունը կլինի, որովհետև այդուհանդերձ չմոռանանք, որ Հայաստանը նաև դիմել է ՀԱՊԿ-ին, Հայաստանը նաև դիմել է Ռուսաստանի Դաշնությանը եւ չի բացառվում, որ այստեղ նաև ինչ-որ ռուսական ակտիվություն նկատվի, ինչը բնականաբար Միացյալ Նահանգներին անհանգստացնելու է։ Այնպես որ շատ հանգամանքներ հաշվի առնելով այս հայտարարությունը արվում է, բայց նաև մի կարևոր բան կուզեմ նշել, որ այս հայտարարությունները լինում են հերթական եւ արտահերթ։ Պարբերաբար կարող է լինել ամիսը 1, 2 ամիսը 1 լինում են իրավիճակի վերաբերյալ հայտարարություններ։ Սեպտեմբերից հետո եղել էր նման հայտարարություն։ Սեպտեմբերից հետո եղել էր, այսինքն նկատի ունեք պատերազմից։ Այո, նման
հայտարարություններ մշտապես լինում են, կապված կարող են լինել COVID-ով, համաճարակով եւ այլն։ Հայտարարության տեքստի մեջ այո, նաեւ COVID-ը նշվում էր, բայց միայն COVID-ը չէր։ Իհարկե։ Չէ, ուզում եմ ասեմ, պարբերաբար այդ տեքստերը Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը բոլոր երկրներում, ոչ թե Հայաստանում եւ Ադրբեջանում, այլ բոլոր երկրներում ճանապարհորդելուց առաջ իրենց քաղաքացիներին այդ պետության վերաբերյալ ներկայացնում են համապատասխան իրավիճակ։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան, դուք համակարծիք եք պարոն Սարգսյանի հետ եւ հասկանալի է, որ Ամերիկան, այսպես ասած, լուրջ պետության դիրքերից իր քաղաքացիների նման կոչեր անում է, բայց մեզ համար գուցե նաեւ մի փոքր զգայուն է դրա համար շատ կենտրոնացել այս թեմայի վրա։ Լիովին համաձայն եմ հնչած դիտարկումների հետ։ Տեսեք, այն իրավիճակը, որ մենք ունենք սկսած ամսի 12-ից, քանի դեռ չի լուծում, գնալով էսկալացիայի վտանգը մեծանում է։ Եվ նաև այսօր մեր պաշտպանության նախարարությունը արդեն հայտարարեց, որ ադրբեջանցիները չեն ներկայացել նախապես նշանակված բանակցություններին, ինչին նախորդել էր Ամերիկայի պետդեպարտամենտի հայտարարությունը, այսինքն մեր պաշտպանության նախարարության հայտարարությունը, որ ադրբեջանցիները չեն ներկայացել, արդեն իսկ ազդակ է նրա մասին, որ էսկալացիայի վտանգը գնալով մեծանում է, եւ եթե իրավիճակը հնարավոր չլինի շտկել, հնարավոր է, որ բանը հասնի նաև ռազմական գործողությունների, ինչի մասին երեք պաշտպանության նախարարությունը ակնարկել էր։ Եվ կարծում եմ Ամերիկան ունի այստեղ իհարկե քաղաքացիներ, իր քաղաքացիների համար պատասխանատվություն է կրում եւ եթե Աստված մի արած իր քաղաքացիները վտանգի մեջ հայտնվեն, դեսպանությունը պետք է ձեռնհասություն ունենա մարդկանց օգնելու վերաբերյալ եւ կարծում դրա համար է զգուշացումներ արվել։ Եվ իդեպ մենք հիմա այնպեսի մի հատվածում ենք, ժամանակահատվածում ենք հաղորդում անում, որ գուցե հետընթաց արագ իրադարձությունների զարգացում տեղի ունենա, դուք ինչպես կմեկնաբանեք հենց այդ փաստը, որ ադրբեջանցիները չեն ներկայացել բանակցությունների, ընդ որում եղել է այո պետքարտուղարության խոսնակի հայտարարություն եւ այլն, ինչ որ կապեր եւ այսօր նաեւ ՀԱՊԿ նիստն է տեղի ունեցել։ Ասեմ ավելին, տեղի ունեցել անվտանգության հարցերով ԱՄՆ նախագահի խորհրդականի հեռախոսազրույցը Ալիևի եւ Փաշինյանի հետ, սա նույնպես կարևոր է հաշվի առնել, դա տեղի ունեցել 3-4 օրը եւ դա տեղի ունեցել հենց այս իրավիճակը նաեւ քննարկելու նպատակով։ Դրանից առաջ գիտեք, որ Միացյալ Նահանգների պետդեպի խոսնակը եւ փոխխոսնակը հայտարարություններ էին արել, կոչ էին արել նախ Ադրբեջանի։ Դրանց մանրամասն դեռ կանդրադառնանք, այս պարզապես այս հայտարարություններից իրադարձություններից հետո բանակցություններին չներկայանալը կարծես թե ինչ որ մի առումով գուցե մեսիջ է պարունակում։ Իհարկե, որ մենք ոչինչ չունենք բանակցելու, մեր դիրքորոշումը հստակ է, սա մեր տարածքն է, սա է Ադրբեջանի դիրքորոշումը, սա մեր տարածքն է եւ մենք եկել ենք կոպիտ ասած մեր տարածքի հետևից, այսինքն գլոբալ առումով, եթե չես ներկայանում բանակցություն, ուրեմն բանակցելու ոչինչ չունես կամ զիջելու ոչինչ չունես։ Բանակցություն բառը այստեղ նաև տարօրինակ է, որովհետև փաստորեն տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտում, տեղի ունեցել ներխուժում եւ այս հարցում բանակցություններ ես շատ լավ չեմ պատկերացնում, թե ինչ պետք է բանակցել, որովհետև եթե գնում ես բանակցության, դու պետք է պատրաստ լինես փոխզիջման։ Այսինքն երբ որ Հայաստանի տարածք են ներխուժել եւ մերոնք բանակցում են, որն է մեր փոխզիջում, իսկ առանց փոխզիջում բանակցություն, դա բանակցություն չէ, դա քննարկում է։ Իդեպ այս խնդիրը ակտիվորեն քննարկվում էր, բոլորը ասում էին, որ ինչի մասն է խոսքը, պետք էր հենց հիմա գերի վերցնել, մեր ինքնիշխան սահմանն անցել են, մանավանդ ռազմագերիները չեն վերադարձվել, բազմաթիվ խնդիրներ կան։ Նոյեմբերի 10-ի այդ հայտարարությունը դեռևս կյանքի չի կոչվել հենց նաև ռազմագերիների մասով, հետևաբար մենք ինչ ենք սպասում, ինչ ենք խաղարկում, ինչ ենք բանակցում։ Դրա համար կապված է իրադարձությունների հետ նաև ռազմագերիների թեման ակտիվացավ եւ որոշակի ազդակներ կան արդեն միջազգային հանրությունից, որ միաժամանակ դատապարտելով Ադրբեջանի այս նախահարցագործողությունները Սյունիքի նկատմամբ, նաև կոչ են անում ռազմագերիների վերադարձ, այդպիսի կոչեր Բելգիայում եղան, Եվրոպական խորհրդարանը այսօր բանաձև քվեարկեց, որտեղ նաև ակնարկ կար դրա հետ կապված։ Վաղը Եվրոպական խորհրդարանում նախատեսվում է հայ ռազմագերիների հարցով բանաձևի քվեարկություն։ Բանաձևում մի քանի այդպիսի կետեր կան, Թուրքիային շատ լուրջ անդրադարձ կար, քննադատում էին Թուրքիայի ներխուժումը, ռազմական ակտիվությունը, սիրիացի վարձկանների ներգրավումը եւ նաեւ հողում էին անում 2015 թվականի Եվրոպական խորհրդարանի ընդունած բանաձևին, այսինքն միջազգային հանրությունը լավ կլինի, որ շարունակի այս նախընթաց գործողությունները մեր տարածաշրջանում եւ ընթացած գործողությունները դիտել նույն ծիրի մեջ, որովհետեւ ակնհայտ է, որ ադրբեջանցիների խնդիրը միայն Ղարաբաղը չէր, իրենց այսպես ասած տարածքային ամբողջականության վերականգնումը չէր եւ նրանք նաեւ հեռահար նպատակներ ունեն Թուրքիայի հետ, որոնք հակասում են բազմաթիվ պետությունների շահերին եւ պետք է հույս ունենալ եւ նաեւ միջազգային հանրության հետ աշխատել, որպեսզի նրանց մտահոգությունները ավելի առարկայական դրսևորումներ ստանան։
Ես չգիտեմ գուցե մինչև մեր հաղորդումը եթեր գնա պարոն Սարգսյան, արդեն ինչ-որ հայտարարություն լինի թեկուզ կապված Եվրախորհրդարանի այդ բանաձևի հետ, չնայած Աննա Նաղդալյանի կողմից արդեն եղել է հայտարարության բանաձևի հրապարակումը, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը չի կարծում, որ թեկուզ առաջին դեպքի մակարդակով արդեն որոշակի հայտարարություն պիտի աներ։ Ընդհանրապես չեմ հիշում վերջին ամիսների ընթացքում առաջին դեմքի մակարդակով որևէ պատասխան Ալիևի կամ Էրդողանի կշտամբանքներին, մեղադրանքներին, հայհոյախառն ինչ-որ հայտարարություններին որևէ արձագանք չի տալիս, եթե նկատել եք, դրա համար առանձնապես այս առումով սպասելիք բնականաբար չկա։ Իսկ ընդհանուր իրավիճակի հետ կապված շատ արագ է զարգանում, եւ դուք ասում եք հաղորդումը երբ որ հեռարձակվի, եթե շատ հնարավոր է, արդեն այլ իրավիճակ լինի, որ գուցե ինչ-որ բան փոխվի։ Այո, որովհետև ամեն ինչ շատ արագ է զարգանում։ Այստեղ բնականաբար առանձնահատկությունները շատ են։ Արդեն գործընկերս նշեց, որ այստեղ ոչ միայն Հայաստանի շահերն են, այլ նաև այլ պետությունների շահերը կան, կապված Սյունիքի հետ։ Դրա մասին կարծում եմ մանրամասն կխոսենք, բայց նաև ստե մի ուրիշ կարևոր առանձնահատկություն կա։ Այստեղ խոսքը գնում է արդեն Հայաստանի սուվերեն տարածքի մասին եւ մեծ հաշվով Մինսկի խումբը ըստ էության այստեղ շատ բան չունի անելու, բայց դա չի նշանակում, որ չպետք է ունենա միջնորդական առաքելություն, որովհետև Մինսկի խումբը ձևավորվել Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարգավորելու համար կամ բանակցային process ապահովելու համար, չէ՞։ Իսկ սա արդեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ուղիղ խնդիր է, ուղիղ ընդհարում է կամ նախադրյալները կան ընդհարման։ Ես սա չեմ ասում, որպեսզի նսեմացնեմ Մինսկի խմբի դերը, բայց ես սա ասում եմ, որովհետև սա լրացուցիչ գործիք է մեր դիվանագիտության համար, նաեւ ներգրավելու այլ շահագրգիռ պետությունների կամ կողմերի, որոնց դիրքորոշումները մեզ հետ նույնական են։ Օրինակ Իրան Իսլամական Հանրապետությունը հայտարարում է, որ իր համար կարմիր գիծը Հայաստանի տարածքային ամբողջականությունն է։ Կարևորագույն հայտարարություն է եւ նույնն էլ երեք է տեղի ունեցել, նման հայտարարություն էլ երեք արդեն առաջ օր արեց Իրանի Իսլամական Հանրապետության պարլամենտի համապատասխան պաշտոնյան։ Այնպես որ ուզում եմ ասել, որ ոչ թե նսեմացնենք Մինսկի խմբի համանախագահության դերը, այլ նաև ըստ անհրաժեշտության կարող ենք նաև դիմել այլ պետությունների, այլ միջնորդների։ Սա մեր ձեռքեր ուղղակի ազատ է ավելի արձակում, ազատ գործողությունների հնարավորություն է մեզ տալիս։ Ժամեր առաջ էլ հայտարարություն արել Հնդկաստանը եւ Հնդկաստանի արտգործնախարարությունը նույնպես նշել էր, որ տվյալ դեպքում ադրբեջանական կողմը պետք է անհապաղ զորքեր դուրս բերի Հայաստանից, այնպես որ շրջանակը գնալով ընդլայնվում է եւ այն պետությունները, որոնք հետաքրքրություն ունեն, արդեն ակտիվություն են ցուցաբերում։ Պարոն Սարգսյան, կարծում քննարկման նույնիսկ հարց չի այն հարցը, թե Սյունիքի կարևորությունը առհասարակ։ Սյունիքը մեր հայրենիքն է, մեր աշխարհագրական ողնաշարն է։ Այնուամենայնիվ տարածաշրջանային քաղաքականության, աշխարհաքաղաքական այս մեծ խաղերի մեջ Սյունիքը ինչ դերակատարություն ունի։ Եթե նայենք շատ ավելի գլոբալ աշխարհաքաղաքական տեսանկյունից, այս տարածաշրջանի խաղացողների, այս տարածաշրջանում ներկա, ոչ թե ներկա խաղացողների տեսանկյունից, Իրանը կարևորագույն նշանակություն ունեցող պետություն է եւ Իրանը ըստ էության Սյունիքի հետ ունի սահման եւ հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության հետ սահմանների փոփոխությունը իր համար անթույլատրել։ Ինչ է սա նշանակում։ Պատկերացրեք իրավիճակ, երբ որ Իրանին մի շարք պետություններ, Միացյալ Նահանգների, Իսրայելի գլխավորությամբ փորձում են իզոլացնել։ Իզոլացումը կատարվում է ամենատարբեր հնարավոր ճանապարհներով եւ եթե Սյունիքը ինչ որ ձևով հայտնվում է Թուրքիայի ազդեցության տակ կամ Թուրքիայի տիրապետության տակ, սա նշանակում է, որ Իրանը կորցնում է իր արտաքին սահմանը։ Իրանի արտաքին սահմանի կորուստ հայ-իրանական, այսինքն սահմանի կորուստ նշանակում է, որ Իրանը շատ լուրջ ազդեցության տակ է հայտնվում Թուրքիայի, կախվածության մեջ է հայտնվում Թուրքիայի, որովհետև սա ոչ միայն Հայաստանի եւ Իրանի սահմանն է, ոչ միայն սահման է, որով Իրանը կարող է դուրս գալ դեպի Վրաստանով, Սևծով կամ Ռուսաստան, սա նաեւ Եվրասիական տնտեսական միության միակ ցամաքային սահմանն է Իրանի հետ։ Ցամաքային այլ սահման, որևէ ԱՏՄ պետություն չունի Իրանի հետ, ցամաքային սահման չկա, միայն մերն է։ Այսինքն սա շատ ավելի գլոբալ նշանակություն ունեցող սահման է Իրանի համար։ Երկրորդ, փոքր պատմական հատվածն ասեմ, 92 թվականին Միացյալ Նահանգների նախագահի մոտ Թուրքիայի նախագահ Օզալը համոզում էր Սպիտակ տանը, այդ գաղտնազարդված փաստաթղթերը ես ունեմ, ասում էր եկեք փոխանակենք Սյունիքը Ղարաբաղով, Ղարաբաղը տանք հայերին, Սյունիքը տանք ադրբեջանցիներին եւ այն հարցին մոտավորապես թե իսկ ինչն է մեր, այսպես ասենք, քյարը դրանից պատասխանում էր, որ ամբողջ էներգետիկ ռեսուրսները միջինասիական, ոչ թե Ռուսաստանով կգնան եվրոպական շուկա, գազը, նավթը, թուրքմենական, ղազախական եւ այլ կանցնեն հենց այդ տարածքով, կգան այսինքն Ադրբեջան, այնտեղից կմտնեն Նախիջևան, Թուրքիա եւ կգնան Եվրոպա, այսինքն եվրոպական սպառողը ուղղակիորեն կախվածություն կունենար ոչ թե
Ռուսաստանից, ինչպես հիմա է, այլ կունենար կախվածություն Թուրքիայից։ Եվ պատկերացրեք այս փոքր հատվածի կարևորությունը, այսինքն այս գլոբալ խաղացողների համար։ Ես եւս մեկ անգամ մեր հերոստատիտողների ուշադրությունը հրավիրեմ նրա վրա, որ ասում էր Արցախը փոխանակենք ընդամենը այդ Միջանցքի հետ, որի մասին այսօր շատ է խոսում։ Այո։ Պատրաստ են իրենք զիջել Արցախ, ամբողջ Արցախը, բայց այնտեղ ինքը հստակ անուն չի նշում այդ գաղտնազերծված սղագրության մեջ։ Ասում եմ մի կտոր Հայաստանից տանք Ադրբեջանին, խոսքը գնում է Սյունիքի մասին, ոչ թե Մեղրու մասին է գնում, որտեղ անհամաչափ կլիներ Արցախը։ Դե պարոն Սարգսյան, տրամաբանական է, առանց Սյունիքի Հայաստան չկա, եւ եթե Հայաստան չկա, Արցախ չկա եւ այլն, այսինքն հանում ես մեջտեղից ողնաշարը, այլևս դառնում է մի գլուխ։ Սա հենց այդ քննարկումն էր, որը տեղի է ունեցել, եւ սա միակ ապացույցն է, որ այդ Գոբլի պլան կոչեցյալը, կոչված այդ փաստաթուղթը, նախագիծը փաստաթղթի ամենաբարձր մակարդակում քննարկել են Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի նախագահները։ Մինչեւ այս փաստաթղթի գաղտնազերծումը եւ մինչեւ ես այդ արխիվից չհանեցի, սրա վերաբերյալ չկար ապացույց, որ այդ մակարդակում դա քննարկվել է։ Դրա պարոն Կասյան, փաստորեն Միջանցքի հարցում, այսպես ասած, Ամերիկայի Միացյալ Նահանգները համաձայնություն ունի, հա, մոտեցում ունի ամեն դեպքում, եթե դա չի փոխվել։ Միջանցքի հարցում հակված չեմ պնդել, որ Միջանցքի հարցում Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն քաղաքական շահ, բայց ակնհայտ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքական հետաքրքրությունների շրջանակը ընդգրկում է այս տարածաշրջանում կոմունիկացիաների բացումը։ Հիմա այլ խնդիր է, որ թուրք-ադրբեջանական տանդեմ այդ կոմունիկացիաների բացման անվան տակ փորձում է հասկանալ Միջանցքի գաղափարը։ Մյուս կողմից, եթե մենք հաշվի առնենք ընդգրկված խաղացողների քանակը, ապա նաև պիտի աչքաթող չանենք Հնդկաստանի ֆակտորը, պիտի աչքաթող չանենք Չինաստանի ֆակտորը, պիտի աչքաթող չանենք Ռուսաստանի ֆակտորը, եւ այս միջազգային ընդգրկունության մակարդակը հաշվի առնելով մեր արտաքին քաղաքականությունը պիտի ավելի նախաձեռնող լինի եւ փորձի բոլոր այն պետությունների հետ, որոնք հետաքրքրություններ ունեն այս հարցերը քննարկել եւ նրանց մղել ակտիվ գործողությունների։ Այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ պատահական չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքական դիրքորոշումը շատ կարճ ժամանակում փոխվեց գոնե հայտարարությունների մակարդակով, ինչը հաճախ պատահող հանգամանքներից չէ։ Մայիսի 13-ին Պետդեպարտամենտի, եթե չեմ սխալվում, մամուլի խոսնակը ուղղակի կողմերին կոչ արեց իջեցնել լարվածության մակարդակը, օգտագործեց վիճելի տարածքներ եզրույթը եւ շնորհիվ հայկական համայնքի, Հայդատի հանձնախմբերի, Վաշինգտոնի գրասենյակի հսկայական ճնշման, որ գործադրվեց, դիրքորոշումը փոխվեց եւ արդեն անվտանգության գծով Բայդենի խորհրդականը Փաշինյանի հետ զրույցի ժամանակ նաեւ կոչ արեց, որ կատարվի, այսինքն ադրբեջանական կողմը հետ քաշի։ Հիմա դուք ասում եք Հայդատի աշխատանքների, համայնքի աշխատանքների շնորհիվ, վստահաբար իշխանությունները պնդում են, որ դա իրենց աշխատանքի շնորհիվ էր։ Եթե դուք գիտեք փաստ, որ իշխանությունների աշխատանքը այստեղ նպաստել է, որ այս ձևակերպումը փոխվել է, եթե իշխանությունները ներկայացնենք, եթե չէ, ասենք, որ իսկապես դա Հայդատի կամ մյուսների աշխատանքը է։ Ես կուզենամ, որ պարոն Սարգսյանն կողմնակալություն չդիտարկվի, որովհետև գործընկերս որոշակի առնչություն է Հայդատի գրասենյակի հետ, միանշանակ Հայդատի գրասենյակի եւ հայ համայնքի աշխատանքի արդյունք է զերո դիվանագիտական աջակցությամբ Երևանի։ Որտեղ պարոն Սարգսյան, ես պատահական չմիջամտեցի, դուք մի քանի օր շարունակ Facebook-յան ձեր գրառումներում հենց հուշում եք մեր դիվանագետներին, հուշում եք մեր իշխանություններին, որ անդրադարձեք այդ ձևակերպմանը։ Եվ միայն այդ հեռախոսազրույցից հետո դուք ազնվորեն ասացիք, որ դրական բան եք տեսնում, որ այդ հեռախոսազրույցում սա չի եղել։ Սա որպես փաստ արձանագրենք, սա շատ կարևոր փաստ է։ Ասեմ ավելին, շատ ավելի վատ բան տեղի ունեցավ, որտեղ մեր արտգործնախարարության հայտարարությունը մեծ հաշվով ասես մենք գիտություն ենք ընդունում մեր գործընկերների ասած, այսինքն չասես որ գիտեք ինչ կա մեր տարածքը, գիտեք ինչ կա, չասեցին, գիտեք ինչ կա, երբևէ կասկածի տակ չդնեք մեր տարածքային ամբողջականությունը։ Նման հայտարարություն, կոշտ հայտարարություն չեղավ եւ նորից եմ կրկնում, սա Հայդատի եւ հայ համայնքի ակտիվ աշխատանքի արդյունքներ Վաշինգտոնում, որտեղ եթե հետեւել եք այդ երկու օրերին ինչ լուրջ հարձակում եղավ, թե Twitter-ով, թե մեյլերով, թե կոնգրեսականների միջոցով, սենատորների միջոցով, կհասկանաք, որ վարչակազմը կարծես թե զգուշավորություն սկսեց դրսևորել։ Եվ ես հույս ունենամ, որ այս ձևակերպումը նորից չի կրկնվի, այլ ավելի շուտ հենց
ոչ թե պետքարտուղարության, այլ անվտանգության հարցերով նախագահի խորհրդականի դիրքորոշումն ու դիրքավորումը կշարունակվի լինել որպես հիմնական գիծ։ Մենք հետևում ենք, մենք տեղեկանում ենք, բայց մեր հասարակության մեծ մասը նաև ենթարկվելով իշխանական մեդիա տերորին, այսպես ասած մանիպուլյացիային, ինքը այլ չէ, տեսեք, ասենք իշխանությունները պնդում են, որ ցեղասպանության ճանաչումը եղել է իրենց աշխատանքի արդյունքում եւ կոնգրեսի երկու պալատների կողմից եւ նախագահի կողմից։ Սրա նման աբսուրդ հայտարարություն իհարկե դժվար է պատկերացնել։ Տեսեք, եթե պաշտոնական Երևանը դիվանագիտական որևէ ներգրավվածություն եւ ազդեցություն ունենար, ի սկզբանե սեպտեմբեր ամսի 13-ին այդ հայտարարությունը չէր լինի եւ միանգամից պետդեպարտամենտը կասեր այն, ինչը օրեր անց ասեց անվտանգության գծով Բայդենի խորհրդականը։ Այդ օրերի ընթացքում, ինչպես պարոն Սարգսյանը նկատեց, հսկայական ճնշում եղավ Ամերիկայի վարչակազմի վրա, որում ներգրավված էին մեծանուն քաղաքական գործիչներ, օրինակ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Մենենդեսը, Ներկայացուցիչների պալատի հետախուզության հանձնաժողովի նախագահը, էներգետիկայի հանձնաժողովի նախագահ, այսինքն մեծանուն քաղաքական գործիչներ, որոնք Ամերիկայում բավական մեծ քաղաքական կշիռ ունեն, վարչակազմին մղեցին գործողությունների եւ նաեւ շատ կարեւոր է, որ հայդատի քաղաքական առաջնահերթությունների շրջանակում ներկայումս կոնգրեսում քննարկվում է Ադրբեջանի առհասարակ ռազմական եւ ֆինանսական օգնությունից զրկելու եւ զենքի վաճառքը արգելելու գործընթաց, որը շրջանառության մեջ է դրել կոնգրեսմեն Վալադաուն եւ ներկայումս հայկական խումբը կոնգրեսի աշխատում է այդ հարցով եւ ստորագրություններ են հավաքվում։ Այսինքն այս ճնշումը ամերիկյան վարչակազմի վրա, որը համայնքային ճնշում է, այսպես ասած grassroots ճնշում է, շարունակվում է, որպեսզի հնարավոր լինի հասնել հայանպաստ արդյունքների, որտեղ Ամերիկան իսկապես համաշխարհային գործընթացներում առաջնային խաղացողի եւ Ամերիկայի դիրքորոշումները նույնիսկ բոլոր հարցերում կարելի ասել մեծ ազդեցություն են ունենում եւ պաշտոնական Երևանը թերևս ավելի լավ կանի, որպեսզի աշխատի, փորձի մեր դիվանագիտական ռեսուրս արտգործնախարարության կադրային պոտենցիալը օգտագործել եւ անհոդաբաշխ հայտարարություններով եւ Հայաստանի Հանրապետության համար եւ ընդհանրապես մեր դիվանագիտական կորպուսի համար նորանոր խնդիրներ չստեղծել։ Պարոն Սարգսյան, մենք չենք հասկանում Ամերիկայի դերակատարությունը, թե դիտավորյալ պարզապես անում ենք այն, ինչ ուզում ենք անենք, ինչպես շատ հարցերում, օրինակ, Իսկ չենք կարողանում անել։ Գուցե հարցին նաև պատասխաններից մեկը կարող է լինել։ Ես կարծում եմ, որ իրենք գիտեն, թե Ամերիկան ինչ պետություն, ինչ ազդեցություն ունի եւ այլն, բայց ինչով է պայմանավորված, օրինակ, Մակունցը լինի Ամերիկայի դեսպան։ Օրինակ, լավ հարց է։ Ընդհանրապես Վաշինգտոնում մեր դեսպանները եղել են բարձր մակարդակի որակյալ դիվանագետներ, պրոֆեսիոնալներ, մեկ քաղաքական նշանակում է եղել, բայց այդ քաղաքական նշանակումն է շատ բարձր մակարդակով ընկալվել է որպես շատ կարևոր Հայաստանի կողմից եկող ժեստ, երբ որ նախին վարչապետին նշանակում ես Վաշինգտոնում դեսպան, դա ժեստ է։ Եվ երբ որ իրան ընդունում են այնտեղ ժամանելուց 2 շաբաթ հետո սպիտակ տան, սա բացառիկ երևույթ է։ Նախ սա։ Երկրորդը բնականաբար իմ կարծիքն այն է, որ Վաշինգտոնում դեսպանը պետք է լինի մարդ, ով լավագույնն է պատկերացնում Վաշինգտոնը, փորձառություն ունի, դիվանագիտական կրթություն ունի, համապատասխան գիտելիքներ ունի, եւ որ ամենակարևորն է, կարողանա աշխատի հայդատի գրասենյակի հետ։ Ինչու եմ սա ասում, որովհետև երբ որ հայդատը, ընդհանրապես երբ որ հայեղափոխական դաշնակցությունը ներքաղաքական process-ներում ընդդիմադիր կեցվածք ունի, այնտեղ այդ աշխատանքի խանգարելու է դա։ Դրա համար իմ խորին համոզմունքն այն է, որ իհարկե հայդատի գրասենյակը բացառապես առաջնորդվելու է հայրենիքի շահերով, բայց միևնույնն է շատ ավելի էֆեկտիվ կլիներ, որ ոչ թե Մակունցին հիմա նշանակեին, այլ որոշ ժամանակ հետո նշանակեի, եթե այդպես անխուսափելի էր նրա նշանակումը, եթե անփոխարինելի էր նա այդքան եւ գործող դեսպանը շարունակեր աշխատել։ Սա կարծում եմ շատ ավելի էֆեկտիվ կլիներ, բայց համենայն դեպս ես չգիտեմ ինչով են առաջնորդվել, որ որոշում են նման կայացրել, ես կարծում եմ, որ սա սխալ որոշում է եւ կարծում եմ, որ շատ ավելի էֆեկտիվ կլիներ, որ գործող դեսպանը շարունակեր պաշտոնավարել Վաշինգտոնում։ Շատ լավ, ես կուզենամ հիմա անդրադառնանք վիճելի տարածքներ արտահայտությանը եւ ավելի պարզեցնենք, պարզ մատչելի կերպով մեր հերոսադիտողին ասենք, թե ինչու էր անընդունելի կամ ինչու է անընդունելի մեզ համար այդ ձևակերպումը։ Իմ միտքը արագ տանում է դեպի 1918 թվական, երբ որ վիճելի տարածքներ կային Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև, օրինակ Նախիջևան, Զանգեզուր, Արցախ, Լոռի հետ վիճելի տարածքներ ունենք, Վրաստանի հետ Ջավախքը, Լոռին եւ այլն։ Ուրեմն վիճելի տարածքներ ձևակերպումը ինքը շատ վտանգավոր է եւ ինչու։ Շատ վտանգավոր է, որովհետեւ
երբ որ երկու կողմերը ասում են, որ սա վիճելի տարածք է, դա ինչ որտեղ կարող ես հասկանալ, բայց երբ որ երրորդ պետությունն է ասում, որ դա վիճելի տարածք է, հիմա կարող է Ադրբեջանը ասի, որ Երևանը իմն է, որ մի պետություն ասի, որ դա վիճելի տարածք է, չէ, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, սովորաբար նման տեսակի հայտարարությունները անելուց առաջ Միացյալ Նահանգներում դա ընդունված պրակտիկա է, սովորաբար կողմերին հայտարարության նախնական տեքստը տրամադրում են։ Իհարկե դա չի նշանակում, որ դեսպանություններին են տրամադրում կամ դեսպանությունների միջոցով ագրին, իհարկե դա չի նշանակում, որ կարող են փոխել, բայց կարծիք են հարցնում եւ նման դեպքեր շատ են եղել 90-ականներին, մանավանդ 90-ականներին նման դեպքեր շատ են եղել, երբ որ պետ դեպը այդ ձևով մանավանդ երբ որ խոսքը գնում է պատերազմական վիճակներում երկու պետությունների մասին պետ դեպը այդ ձևերով աշխատում է։ Հիմա եթե այս դեպքում մեզ տրամադրել են ու մենք համաձայնել ենք նման ձևակերպման հետ, սա արդեն իհարկե կատաստրոֆա է, եթե համաձայնել ենք, բայց եթե չենք համաձայնել օգտագործել են, դա էլ է շատ վատ։ Այսինքն երկու դեպքում է շատ վատ, այսինքն պրևենտիվ քայլեր մեր դիվանագիտությունը ընդհանրապես չի իրականացնում։ Եթե մեզ հաշվի տեղ չեն դրել, հա, այսպես ասած չեն ուղարկել, որ քննարկել, դա էլ է վիրավորած։ Ցանկացած պարագայում դա մեր դիվանագիտության եւ արտաքին քաղաքականության տապալումն է։ Ինչի՞ ես ասացի 90-ականները, տեսեք 90-ական թվականներին ներքաղաքական իրավիճակը լարված էր։ Շատ լարված էր Հայաստանում, նաև Հայդատի ընդհանրապես հեղափոխական դաշնակցության գործունեությունը կասեցված էր, բայց Վաշինգտոնում մեր դեսպանին, պրոֆեսիոնալ դեսպան էր, հաջողվել էր այնպիսի մեխանիզմ ստեղծել, որ հայ հեղափոխական դաշնակցության հետ եւ Հայդատի գրասենյակի հետ փոխանցումներով գոլ էին խփում, այսպես ասենք, հա, ֆուտբոլային լեզվով։ Դա հաջողվել էր։ Իսկ հիմա դա չի հաջողվի, որովհետեւ մենք այնտեղ պրոֆեսիոնալ դեսպան չենք ունենալ։ Այսինքն ես երկու միտքը կապեցի իրար, որպեսզի նախորդ հարցի վերջն ու այս հարցի ընթացքը հասկանանք։ Իսկապես բարդ է ձեր գրասենյակի աշխատանքները, պարոն Ղուկասյան, այս առումով։ Երբ որ իշխանությունները մարդիկ են, ովքեր ազգային շահը չեն հասկանում շատ հարցերում, նույնիսկ հատկապես այն հարցերում, որոնք մեզ համար, մեր պետության, ժողովրդի համար առանցքային են, եւ որով զբաղվում է Հայդատը եւ հայոց պահանջատվությունն են գած առանցքում, ինչպես է կարողանում հենց այս շրջանում ինչքանով է դժվարացել այդ աշխատանքը։ Պարոն Սարգսյանը քաղաքագետի աչքերով է նայում դուք որպես գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու։ Էթնիկ լոբինգի հաջողությունը ինչու՞մ է կայանում, հատկապես արևմտյան երկրներում եւ հատկապես Ամերիկայում, որտեղ էթնիկ լոբինգը փաստորեն ամերիկյան քաղաքական մշակույթի ուրույն մի մասն է։ Այնտեղ Հայդատի գրասենյակը հանդես է գալիս որպես համայնքային խոշորագույն կազմակերպություն եւ պահանջը նախ եւ առաջ Ամերիկայի պետության քաղաքացիների պահանջն է իրենց ընտրված իշխանություններին։ Երբ որ մեր վարչապետը վերակենում եւ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում է, որ եթե մենք չուզեինք Ամերիկան չէր ճանաչի ցեղասպանությունը, սա գիտեք ինչ պրիմիտիվ հայտարարություն է եւ ընդհանրապես չի պատկերացնում այդ մարդը թե ինչ գործընթացով է ցեղասպանության ճանաչմանը հնարավոր եղել հասնել, որովհետև բացի այդ նաև խանգարում է հետագա։ Այո, փաստորեն տպավորություն է ստեղծում, թե Հայաստանի Հանրապետությունը կարող է ազդել Ամերիկայի վարչակազմի վրա, այսինքն Ամերիկան կարող են ասել, տեսեք, Հայաստանի վարչապետը կարծում է, որ Հայաստանը կարող է ազդել Ամերիկայի սպիտակ տան դիրքորոշման վրա։ Այսինքն նաև պետք չի փորձ անել խանգարել, որպեսզի պահանջը, որը գեներացվում է Հայդատի հանձնախմբում եւ համայնքում, հենց պետք է մնա համայնքային, այսինքն չպիտի տպավորություն ստեղծվի, թե Հայաստանի Հանրապետությունը միջամտում է եւ փաստորեն փորձում է Հայդատի գրասենյակների կամ հանձնախմբերի միջոցով միջամտել եւ փաստորեն ազդել այլ պետության վրա, բայց նաեւ իմ ասածից չի ընդհանրում համագործակցությունը, փոխգործակցությունը, որոնք հաճախ կուլիսային են, հաճախ չերևացող են, բայց համակարգված են։ Այո, համակարգված է աշխատանքը, բայց երբեք տպավորություն չի ստեղծվել, որ Հայդատի հանձնախմբերի գրասենյակները Հայաստանի Հանրապետության ձեռքին գործիք են։ Նման տպավորություն երբեք չի եղել, որովհետև եթե նման տպավորություն լինի, այդ հանձնախմբերն ու գրասենյակները կդիտվեն որպես 5-րդ շարասյուն եւ աշխատանքը կձախողվի ըստ էության։ Դրա համար պիտի այստեղ շատ նուրբ աշխատել, այս սահմանները շատ հստակ պատկերացնել եւ երբ որ խոսում են կոնկրետ պետության, հետ պատկերացնենք այդ պետության քաղաքական մշակույթը եւ տվյալ դեպքում նկատի ունեմ Ամերիկան։ Իհարկե շատ նաեւ թիկունքից հարվածի նման է լինում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը փոխանակ օգնելու անում է հայտարարություններ կամ անում է քայլեր, որոնք Հայդատի հանձնախմբի մեր գրասենյակների մարդկանց, որոնք իրենց ամբողջ կյանքը նվիրել են Հայդատի պայքարին, այդ մարդկանց գործին խանգարում են։ Բայց գիտեք, Հայդատի ցանցը գործում է 1944 թվականից, Դաշնակցությունը գործում է 1890 թվականից, այսպիսի քամիներ, այսպիսի իշխանություններ եկել ու անցել են, մեր այսինքն տեսլականը
շատ հեռահար ժամանակների համար է եւ մենք համոզված ենք, որ այս իշխանությունը, որը գլխավորապես տապալել է ամեն ինչ, հեռանալու է վաղ թե ուշ եւ բայց մենք մեր պայքարից չենք հեռանալու։ Մանկասյան համակարծիք եմ, համաձայն եմ, բայց այնուամենայնիվ մեր սրտացավությունը գալիս է նրանից, որ երբ որ քարը քարին դնում ես, փորձում ես կառուցել որևէ բան եւ ազգային շահը չգիտակցելով մարդիկ կարող են վնասել, հարվածել, բայց հանդես գալ նման PR ակցիաներով ասել, որ մենք ազդեցինք, մենք եթե չուզենայինք, մենք եթե լինեինք թրքասեր, չէ, այսպեսի ճառ այս հենց տոնով հնչեց, ինչպես կարող էր Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդունել։ Պարոն Սարգսյան, դուք իմ ճանաչած լավագույն մասնագետներից մեկն եք, եթե ոչ ամենալավագույնն այս պահին, որ շատ ուշադիր տարիներ շարունակ հետևում եք եւ վերլուծություններ եք ներկայացնում։ Հիմա մեր հասարակության մեջ այս հարցը շատ է հնչում։ Շատ հաճախ մեզ հարցնում են, թե լավ, ինչ տվեց այդ ճանաչումը, ինչ կտա այդ ճանաչումը։ Խոսքը Բայդենի, այո, Բայդենի կողմից ցեղասպանություն եզրույթի օգտագործումներ, եւս մեկ անգամ հասկանանք, թե սա ինչ հայտարարություններ, ինչ ենթատեքստ կար, ինչ կարող է տալ եւ ինչ տվեց, այսպես ասած։ Նախ շարունակեմ գործընկերոջս միտքը, այո, բացառիկ պայքարի արդյունք էր սա, նախ եւ առաջ այս ճանաչումը։ Իհարկե միակ հանգամանքը չէր Հայդատի գրասենյակի եւ համայնքի ակտիվ պայքարը, միակ պատճառը եւ նախապայմանը չէին, այստեղ շատ կարեւոր դեր խաղացի նաեւ թուրք-ամերիկյան հարաբերությունների որակը եւ մակարդակը, եւ սրանք կարծում եմ պատմականորեն ամենացածր մակարդակի վրա են, հավանաբար Կիպրոսի ճգնաժամից հետո սենց վիճակում թուրք-ամերիկյան հարաբերությունները չեն եղել։ Սա առաջին, երկրորդը բնականաբար Բայդենը իր համայնքին բան է խոստացել, իր քաղաքացիներին բան է խոստացել, իրեն ընտրել են եւ ինքը ի տարբերություն նախորդների խոստումը կատարել է։ Հիմա երբ որ ուզում եմ ես մանրամասն ներկայացնեմ, թե ինչ ի նկատի ունի Փաշինյանը, ասելով եթե մենք չուզեինք չէին ճանաչի։ Ինչի մասին է նա խոսում։ Նա խոսում է նրա մասին, որ 2009-10 թվականներին, երևի հիշում եք, վիդեո ձայնագրություն կար, որտեղ Բայդենը ասում է, որ իր Հայաստանի նախագահը խնդրել է, որպեսզի մենք ցեղասպանությունը չճանաչենք։ Հիշում եք, հավանաբար կար տես ոչ պրոֆեսիոնալ անորակ մի զայնագրություն, որտեղ նա մի քաղաքացի մոտենում է, ասում է ինչի Օբաման խոստացավ եւ չարեց։ Հիմա ինչ է փորձում Փաշինյանը անել, փորձում է ասել, որ այ տես այն ժամանակ խանգարեցիք ֆուտբոլային դիվանագիտությամբ եւ ճանաչումը տեղի չունեցավ։ Սա փորձ է կատարվում, բայց այնպես չէ որ Ամերիկան դեմ էր ֆուտբոլային դիվանագիտության։ Չէ, խնդիրը դրա մասին չի, ինքը ասում է որ քանի որ դուք հայ-թուրքական process եք սկսել, հիմա էլ մեզ մեղադրում եք, որ մենք Թուրքիայի հետ հարաբերություն պիտի շտկենք։ Այն ժամանակ տեսեք ինքը զանգել է, ասել է մի ճանաչեք, իսկ ես չեմ զանգել, այսինքն մենք չենք խանգարել։ Խոսքը սրա մասին է։ Բայց այստեղ կարևոր մի քանի հանգամանք կա։ Նախ առաջինը, այդ ժամանակ հայկական կողմը ասեց, մենք համաձայն ենք, որպեսզի Միացյալ Նահանգները հեռախոսազրույցի սղագրությունը հրապարակի, որ Հայաստանի նախագահը իրեն դες բան չի ասել։ Դրա մասին խոսք չի գնացել։ Միաժամանակ Միացյալ Նահանգների դեսպանությունը ստիպված հայտարարեց, որ այո դրա մասին զրույց եւ խոսք չի եղել, այսինքն Հայաստանի նախագահը չի ասել մի ճանաչեք ցեղասպանությունը, նման բան տեղի չի ունեցել։ Ավելին, Օբաման էլ իր գրքում գրում է, որ ես ցեղասպանությունը չնայած մեծ ճնշումների չճանաչեցի, որովհետեւ Թուրքիայի նախագահին բան էի խնդրել եւ այդ բանը կայանում էր նրան, որ պետք է զորքս դուրս բերեի Իրաքից եւ այդ առումով Միացյալ Նահանգների օգնության հայկական հարցի հաշվին զիջում էր, բայց այստեղ հայկական հարցի հաշվին զիջում էր ոչ թե որովհետեւ մենք էինք խնդրում կամ ինչ-որ բան անում, այսինքն ուզում եմ ասեմ օբյեկտիվ իրականությունը հենց դա է։ Ճանաչման փաստը տարբեր հանգամանքներով պայմանավորված էր, առաջին հերթին թուրք-ամերիկյան հարաբերություններ, հետո մեր համայնքի ակտիվ աշխատանք եւ այլ տասնյակ հանգամանքներ, այդ թվում Էրդողանին պատժելու ցանկություն։ Բայդենը որպես տեխնացու ասում էր, որ մենք պետք է աշխատենք Թուրքիայի ընդդիմության հետ։ Իսկ պատկերացրեք ինչ է Թուրքիայի ընդդիմության համար նշանակում այս ճանաչումը։ Լուրջ զենք է, չէ, որ ասում են, տես մենք 100 տարի կարողացանք կասեցնել ճանաչման process-ը։ Դու եկար քո արտաքին քաղաքականությամբ նենց արեցիր, որ ամերիկյան ցեղասպանությունը ճանաչեց։ Սա էլ մի կարևոր հանգամանք։ Հիմա ինչ է դա մեզ տալու։ Սա նախադեպ է։ Նախ եւ առաջ քաղաքական նախադեպ է, հստակ նախադեպ է, որից հետո արդեն ճանաչման process եղավ, չէ՞, այսինքն եղան էլի պետություններ, որոնց մոտ այս ցեղասպանության ճանաչման process-ը սկսեց առաջ շարժվել, որովհետեւ թիվ 1 գերտերության ղեկավարը ասեց, որ սա ցեղասպանություն է։ Եվ ես վստահ եմ, որ շատ շարունակություն է ունենալու։ Կլինեն, չգիտեմ, Լատինական Ամերիկայի երկրներ, կլինեն, չգիտեմ, այլ պետություններ, որոնք որ ճանաչման process-ի, ուրեմն այս process-ի սկիզբը, որ դրվեց Վաշինգտոնում, կշարունակեն։ Եվ որ ամենակարևորն է, մեծ հաշվով, ինչ տեղի ունեցավ, մենք Վաշինգտոնում կարողացանք փակել մի ցիկլ,
ցեղասպանությունը ճանաչվեց եւ մենք մեր առաջնահերթությունների վերաշարադրում արեցինք եւ եթե հետեւել եք այն դատի գրասենյակի վստահ եմ հետեւել եք վերջին մեկ ամսվա աշխատանքին էապես տարբերվում են առաջնահերթությունները արդեն առաջ եկել անվտանգություն, Արցախի անվտանգություն, Հայաստանի անվտանգություն, 907-րդ բանաձև, այսինքն այո բովանդակային նաև փոփոխություն է եղել եւ սա նշանակում է որ արդեն մեր առաջնահերթությունները փոխվել են եւ բավականին էֆեկտիվ եւ ակտիվ բայց այստեղ դեռևս գործնական քայլեր մենք անկնկալում ենք Ամերիկայից, Ինչ առումով հայտարարությունից հետո պիտի լինի որոշակի քայլեր գործողություններ։ Նկատի ունեք իրավական։ Հա, իրավական։ Սովորաբար Միացյալ Նահանգներում նույնիսկ հոլոկոստը իրավական առումով ամրագրված չէ, որովհետև հոլոկոստի ենթադրենք հերկումը կամ մերժումը քրեականացվող իրավական ակտեր չկան ինչու, որովհետև դա ուղիղ հակասության մեջ կմտնի խոսքի ազատության սկզբունքի հետ Միացյալ Նահանգների համար շատ կարևոր եւ երբ որ հասնի ամերիկյան բարձրագույն դատական համակարգ անպայման կկոտրվի։ Դրա համար սովորաբար այդ ճանապարհով չեն գնում։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան, ինչպես արդեն նշեց պարոն Սարգսյանը, իսկապես առաջնահերթությունները որոշակի փոխվել են եւ հատկապես կուզենամ խոսենք 907-րդ բանաձևի մասին։ Այս բանաձևը ինչ է, շրջանցելու դեպքում ինչ կարող է լինել։ 907-րդ բանաձևով Վաշինգտոնին փաստորեն կոնգրեսը արգելում էր Ադրբեջանին զենքի վաճառք եւ ռազմական օժանդակություն, բայց ներքին ընթացակարգերով Սպիտակ տունը իրավունք ունի նախապես դիմել, եթե չեմ սխալվում, եւ շրջանցել բանաձևը, որ այս տարի նույն փաստորեն Բայդենի վարչակազմը դիմել է շրջանցելու համար եւ կարող է ռազմական օժանդակություն, զենքի վաճառք իրականացնել Ադրբեջանի հետ եւ վերջին երկու շաբաթներին, այսպես ասած, Հայդատի Վաշինգտոնի գրասենյակի եւ ամերիկյան վարչակազմի հարաբերությունները մեղմ ասած սահուն չեն եւ դա շատ լավ է կարծում եմ էֆեկտիվության տեսանկյունից առաջին հենց այդ հարցը որ Բախման, այսինքն ոչ թե Բախման, այլ Հայդատի հանձնախմբի սուր հակազդեցությունը հարուցեց, դա 907-րդ բանաձևի վերաբերյալ զարգացումներն են, որը համայնքը խնդիրը բարձրացրեց, Հայդատի հանձնախումբը խնդիրը բարձրացրեց եւ սենատորներից, կոնգրեսմեններից մեկը օրեր առաջ առանձին նախաձեռնությամբ հանդես եկավ, եթե չեմ սխալվում Վալադաուն, առանձին նախաձեռնությամբ հանդես եկավ, որ փաստորեն դիմեն Բայդենի վարչակազմին, որպեսզի դադարեցնեն, այսինքն պահանջեն 907-րդ բանաձևի լիարժեք կատարում եւ դրա համար հիմա ընթանում է ստորագրահավաք, հայկական կոնգրեսի հայկական խումբն է իրականացնում այս ստորագրահավաքը։ Սրանից զատ մեկ այլ քաղաքական առաջնահերթություն կապված է Արցախին եւ Հայաստանին $100 միլիոն ֆինանսական օժանդակության տրամադրման, հրատապ օժանդակության տրամադրման հետ, որի նպատակով աշխատանքները կատարվում են, դա պետք է ուղղված լինի կորոնավիրուսի ստեղծած ճգնաժամը հաղթալուն եւ հատկապես պատերազմի հետևանքների վերացմանը, փախստականներին ժամանակավոր կամ հիմնական բնակարաններով ապահովելուն եւ այլն, որի շուրջ նույնպես աշխատանքները կատարվում են։ Մի ուղղություն էլ աշխատանքների կայանում է նրանում, որպեսզի համայնքը հորդորի եւ մղի Սպիտակ տան վարչակազմին, որպեսզի վերակտիվացնի ջանքերը Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, քանի որ բոլորի համար ակնհայտ է, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված չէ, Ղարաբաղյան հակամարտության լուծման մասին չեն ազդարարել միջազգային որևէ կազմակերպություն, գերտերությունները, խնդրով կոմպետենտ ՀՀԿ Մինսկի խումբը եւ միակ սուբյեկտները, որ ազդարարել են խնդրի կարգավորում, դա Ադրբեջանն ու Թուրքիան է, որը չի եւ այդ դիրքորոշումը չի ստացել միջազգային հավանություն եւ հաշվի առնելով սա հանձնախումբը հիմա պայքարում է, որ Միացյալ Նահանգները ավելի մեծացնի ներգրավվածությունը Մինսկի խմբի բանակցային գործընթացում, որպեսզի հնարավոր լինի հասնել հակամարտության վերջնական եւ տևական քաղաքական կարգավորմանը։ Շատ հետաքրքիր հայտարարություն մի ճիշտ ասած թեմայից շեղում ենք, բայց նաև հաշվի առնելով Ամերիկայի շրջապատ ազդեցության շրջանակը, հարաբերություններ այլ պետությունների հետ, Կանադայի արտգործնախարարությունը նույնպես այսօր հայտարարություն է արել, որով նաև Հայդատի Կանադայի հանձնախումբն էլ այստեղ դերակատար եղել, պետք է նշել, որ Կարմիր խաչի միջազգային կազմակերպությանը հավելյալ $1 միլիոն է տրամադրել Արցախում հումանիտար աշխատանքներ իրականացնելու համար, հատուկ Արցախում շեշտված է, համատեղ հայտարարությամբ հանդես են եկել Կանադայի արտգործնախարարն ու միջազգային զարգացման նախարար եւ այնտեղ հետաքրքիր ձևակերպում կար, որ Կանադան կշարունակի խթանել, աջակցել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում ջանքերին Ղարաբաղյան հակամարտության լուծման կապակցությամբ եւ մի շատ կարեւոր ձևակերպում կար, որ Մինսկի խմբի եւ ՄԱԿ-ի շրջանակներում, այսինքն նաեւ հաշվի առնելով Մակրոնի վերջին հայտարարությունը,
հնարավոր է որ Ղարաբաղյան հիմնախնդրի միջազգայնացման մակարդակը մի քիչ այսինքն փոխվի բավականաչափ եւ խնդիրը նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկման դաշտ դուրս գա։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան, իդեպ մենք 2 րոպե ունենք միջգովազդային դատար, Միսկի խմբի ակտիվությունը եւ նաեւ Ամերիկայի ակտիվությունը Արցախյան հիմնախնդրի առումով ակնկալիքները ձեր մեծ են։ Մի փոքր ընկերոջս ասածը ավելացնեմ, լրացնեմ, որովհետև 907-րդ բանաձևը ինքը ազատության աջակցության մասին sense օրենք կար 92 թվականին ընդունված եւ այնտեղ 907-րդ հոդված է։ Այդ հոդվածով ընդհանրապես արգելվում է որևէ տեսակի օգնություն Ադրբեջանին տրամադրել, ոչ միայն ռազմական, ընդհանրապես որևէ տեսակի օգնություն, բայց 2001 թվականի սեպտեմբերի 11-ի իրադարձություններից հետո Բուշ կրտսերը դիմեց կոնգրեսին, ասեց Ադրբեջանին ես կարող եմ տրամադրել ռազմական օգնություն, ոչ թե զենք վաճառեմ, այլ ռազմական օգնություն տրամադրեմ բացառապես տերորիզմի դեմ պայքարի համար, նարկոտրաֆիկի դեմ պայքարի համար եւ նման, այսինքն պրոցեսների համար։ Եվ այստեղ բացարձակապես եւ ֆիքսված է, որ այդ օգնությունը չի կարող որևէ կերպ օգտագործվել Հայաստանի դեմ, Լեռնային Ղարաբաղի դեմ եւ չի կարող խանգարել հայ-ադրբեջանական բանակցային պրոցեսին։ Սա այդ կարևոր լրացումը, որ մեր հեռուստադիտողներին պարզ լինի, մեր իրավական ակտերի լեզվով մոտավորապես ասեցի։ Ինչ վերաբերում է Միսկի խմբին, Միսկի խումբը կա, Միսկի խումբը պետք է լինի եւ Միսկի խումբը կարծում եմ պետք է շարունակի իր աշխատանքները որպես ամենաէֆեկտիվ կառույց։ Նկատել եք, որ Թուրքիան ամեն ինչ անում է, որպեսզի դառնա Մինսկի խմբի համանախագահ։ Եվ նոր չէ։ Վաղուց իսկ հիմա շատ ավելի ագրեսիվ է այդ ուղղությամբ զբաղվում, բայց նաև կարևոր է Մինսկի խմբի հայտարարությունները առ այն, որ ձևաչափի փոփոխություն չպետք է լինի, եւ կարևոր է նաև Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, արդեն գործընկերս դրա մասին նշեց, բայց մի փոքր ավելի մանրամասն ասեմ, քանի որ ձեր հարցից էր նաև բխում, Բայդենը նամակ էր գրել Ադրբեջանի նախագահին, շնորհավորել էր Նովրուզի կապակցությամբ եւ ասել էր, որ Միացյալ Նահանգները, նաև որպես Մինսկի խմբի համանախագահ, պատրաստ է օգնել կողմերին հասնելու խնդրի վերջնական կարգավորմանը։ Դա նշանակում է, որ դու որ ասում ես վերջնական կարգավորվելը, մենք համաձայն չենք։ Այդ հայտարարությունից հետո, Բայդենի այդ նամակից հետո, Մինսկի խմբի որևէ այլ համանախագահ պետություն կասկածի տակ չդրեց այդ ձևակերպումը, ավելին հետո Մինսկի խմբի համանախագահները նույնաբովանդակ հայտարարությամբ հանդես եկան, Ալիևին ասելով գիտես, որ դու չես որոշում խնդիրը կարգավորված է թե ոչ, խնդիրը դեռևս կարգավորված չէ։ Պարոն Սարգսյան, իսկապես մեր արտաքին մարտահրավերները շատ են, մենք խոսեցինք Հայաստան, Ամերիկա, Հայդատ այս աշխատանքներից, տարածաշրջանային խնդիրներից, բայց կուզենամ վերջում խոսենք նաև Իրանի դերակատարությունից, որտեղ հաղորդման ընթացքում էլ այսպես ասած ակնարկեցինք թեթև կերպով Իրանի դերակատարությունը։ Առաջին հայացքից մեր ժողովրդի մոտ մի հարց է առաջանում, ասում են, տեսեք, Ամերիկան խնդիրներ ունի Իրանի հետ, հիմա Իրանն ասում է, որ Սյունիքի հարցում անթույլատրելի է որևէ փոփոխություն, այդ դեպքում ինչպես կարող է այս խնդրում Ամերիկան մեզ դաշնակից լինել։ Ես շատ պարզ հարց ձևակերպեցի, բայց նման, այսպես ասած, հարց իսկապես բարձրացվում է։ Գիտեք, իրականում հետաքրքիր մի դետալ կա, լինելով հակամարտող պետություններ կամ թշնամի պետություններ, Միացյալ Նահանգներն ու Իրանը, Միացյալ Նահանգները ի պատիվ Միացյալ Նահանգների, այսպես ասենք, երբևէ մեր առաջ չի դրել խնդիր Իրանի հետ զրոյականացնել հարաբերությունները կամ մինիմալիզացնել կամ ընդհանրապես դադարեցնել։ Եվ ի պատիվ Թեհրանն էլ երբեք մեր առջև նման խնդիր չի դրել Միացյալ Նահանգների հետ հարաբերություններ զրոյացնել կամ ընդհանրապես չունենալ հարաբերություններ։ Սա շատ կարևոր է, սա ոչ միայն մեր դիվանագիտության արդյունքն է կամ դեգոնը եթե վերջի ոչ 3 տարիներին կամ մինչև այդ ոչ միայն մեր դիվանագիտության աշխատանքի արդյունք, այլ նաև մեր համայնքի առկայությունն է, թե Միացյալ Նահանգներում եւ թե Իրանում։ Սա շատ կարևոր է եւ գիտակցումը կա եւ Վաշինգտոնում եւ Թեհրանում, որ Վաշինգտոնում հասկանում են հարևան պետություններ են, Հայաստանը շատ քիչ հնարավորություններ ունի դեպի արտաքին աշխարհ դուրս գալու եւ նաեւ Իրանում էլ հասկանում են, որ մենք ունենք համայնք, Միացյալ Նահանգները գերտերություն է, տարածաշրջանում ներկայացված գերտերություն է, ասեմ ավելի, նույնիսկ 90-ականների սկզբին Միացյալ Նահանգները Հայաստանի իշխանություններին առաջարկել է մի փոքր հատվածում Սյունիքում տեղադրել ռադիոլոկացիոն կայան եւ դեպի Իրան սփռել Ազատություն ռադիոկայանի պարսկական ծառայությունը եւ ի պատիվ մեր իշխանությունների այդ գաղտնազերծված փաստաթղթերում ես հանդիպել եմ դրան։ Այնպես որ ուզում եմ ասեմ, մենք էլ ենք ճիշտ կողմնորոշվել գոնե վերջին 25-26 տարիների ընթացքում, իրանք էլ են ճիշտ իրավիճակը հասկացել։ Միացյալ Նահանգների ուղղակի խնդիրը կայացել է նրանում, որ Միացյալ Նահանգների մոտ միշտ տպավորություն է ստեղծվել, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելով ինքը թուրքական
դարպասներով կկարողանա մտնել Հայաստան, ազդեցություն տարածել մեր տարածաշրջանում եւ այլն։ Բայց փորձը ցույց է տալի, որ դա այդպես չէ, որովհետեւ 92 թվականին մեր դիվանագիտական հարաբերությունները հաստատվել են, նոտաները փոխանակվել են, առաջի հարցը, որ Ջեյմս Բեյքերը տվել է մեր առաջին արտգործնախարար Ռաֆի Հովհաննիսյանը, եղել է, բա ինչ է կանելու հայ-թուրքական հարաբերությունների, դրանք պետք է կարգավորվեն։ Այսինքն բոլոր վարչակազմերի համար դա եղել է առաջնահերթություն։ Շնորհակալ եմ, մտնում պարոն Ղուկասյան։ Յովին համաձայն եմ պարոն Սարգսյանի դիտարկումներ, բայց նաև այստեղ կոնկրետ սահմանի հետ կապված հարցում մեր ժողովրդի անհանգստությունները հաշվի առնելով, եթե փորձենք հարցին վերաբերել, Միացյալ Նահանգները ինչ մեղք ունի կամ ցանկացած պետություն, նույն Մեծ Բրիտանիան կամ Իրանը կամ Հնդկաստանը, որ մենք մեր սահմանները չեն կարողանում պաշտպանել։ Խնդիրների խնդիրը այստեղ է, հեշտ է, գիտեք ինչու, եթե մենք մի բան չենք կարող անել մեր իշխանությունների, այո, հանցավոր Ռուսաստանի վրա գցել, այո, գցել Ռուսաստանի վրա, դարձնել շատ բարդ, խճոված աշխարհակաղակական հարաբերություններով փորձել այդ խնդիրը ներկայացնել եւ վերացարկել պատասխանատվությունը։ Սա մեր իշխանությունների գործելավորումն է։ Ներկա իրավիճակում պետք է Հայաստանի Հանրապետությունը իբրև պետություն իր տարածքի վրա կատարի պետության իր մինիմալ գործառույթները։ Մնացած հարաբերությունները ինքնստիկյան կզարգանան, եթե մենք կարողանանք մեր պետությունը, մեր սահմանները պաշտպանել, որևէ բացի մեր թշնամիներից, բացի Ադրբեջանից, Թուրքիայից, Պակիստանից, ոչ մեկ, ոչ որևէ գերտերություն լինի դա Ամերիկան, Ռուսաստանը, մեզ չի մեղադրելու մեր ինքնիշխան տարածքի պաշտպանության համար։ Այնպես որ նաև խնդիրների մեծ մասը կուտակված է հենց Հայաստանում եւ մենք ինքներս մեր ներսում գոնե այդ մինիմալ խնդիրները պիտի լուծենք, որոնք լուծված լինելով արդեն միջազգային հարաբերություններում աշխատենք, փորձենք դիրքավորվել եւ դիվերսիֆիկացված քաղաքականությամբ մեր համար շահեկան իրավիճակներ ստեղծել։ Շնորհակալ եմ կարևոր զրույցի համար։ Բարեկամներ, Երկիր մեդիայի եթերում այսօր ազգային օրակարգի հյուրերն էին Սուրեն Սարգսյանը, քաղաքագետ, եւ Գևորգ Ղուկասյանը, Հայ-Հեղափոխական դաշնակցության Հայ դատի գրասենյակի հատուկ ծրագրերի պատասխանատու։ Որպես ամփոփում ասեմ, մենք պիտի լինենք ուժեղ, ավելի ուժեղ եւ ելի ուժեղ։ Շնորհակալ եմ, մնացեք խաղաղությամբ եւ եղեք միաբան։ Կհանդիպենք։